Սուրբ Մկրտությանը նախապատրաստվող յուրաքանչյուր չափահաս պետք է նաև գիտելիքներ ունենա ընդհանրական հարության մասին։ Մեռելների հարության ուսմունքը նախ եւ առաջ հիմնված է Քրիստոսի հարության իրողության վրա։ Քրիստոնյաներս հավատում ենք, որ ինչպես մեր Տերը հարություն առավ, այնպես էլ մենք մեկ օր հարություն պիտի առնենք։ Հետաքրքրական է, որ Հիսուս այս մասին շատ հստակ ասում է Հովհաննու ավետարանում։ Ինչու եք զարմանում, որովհետև կգա ժամանակ, երբ բոլոր նրանք, ովքեր գերեզմաններում են, կլսեն նրա ձայնը եւ դուրս կգան, ովքեր բարի գործեր են արել կյանքի հարության համար, իսկ ովքեր չար գործեր դատաստանի հարության։ Հին կտակարանյան բազում տեղիներ նույնպես անդրադառնում են մեռելների հարությանը, մասնավորապես Հոբն ասում է. «Քանզի գիտեմ, որ հավերժական է նա, ով երկրի վրա պիտի փրկի ինձ, հարություն տալով մարմնիս, որ այս ամենը համբերեց տարավ»։ Իսկ Եսայի մարգարեն հավելում է. «Պիտի հառնեն մեռածները եւ կանգնեն նրանք, որոնք գերեզմաններում են, եւ ուրախանալու են երկրի վրա, որովհետեւ այն ցողը, որ քեզնից է, բժշկություն է նրանց համար, իսկ ամբարիշտների երկիրը պիտի կործանվի»։ Ընդհանրապես հատուցման եւ մեռելների հարության մասին է խոսում նաեւ Դանիել մարգարեն իր գրքում, ասելով. «Երկրում հողի մեջ ննջածներից շատերը հարություն պիտի առնեն, ոմանք հավիտենական կյանքի համար, ոմանք էլ հավիտենական նախատինքի եւ ամոթի։ Այդ ժամանակ իմաստուն մարդիկ կճառագեն իբրև երկնակամարի լուսատուներ, իսկ արդարներից շատերն առավել եւս իբրև հավիտենական աստղեր։ Շատերը պիտի ընտրվեն, սպիտականան, փորձվեն եւ մաքրվեն։ Անօրենները պիտի անօրենություն անեն, ամբարիշտները խելքի չպիտի գան»։ Մեռելների հարությանն է անդրադառնում նաև Եզեկիել մարգարեն։ Իսկապես ուշագրավ են այս մարգարեի խոսքերը։ «Տիրոջ ձեռքը հանգչեց ինձ վրա, բարձրացրեց ինձ Տիրոջ հոգով, դրեց ինձ մի դաշտի մեջ, որ լի էր մարդկանց ոսկորներով։ Նա ասաց ինձ. «Մարդու որդի, մարգարեացիր այդ ոսկորների վրա եւ ասա դրանց. չորացած ոսկորներ, լսեցեք Տիրոջ պատգամները։ Այսպես է ասում Տեր Աստված այդ ոսկորներիդ. ահա ես ձեզ վրա կենդանի շունչ եմ բերելու, ձեզ ջղեր եմ տալու, ձեզ վրա միս եմ բերելու եւ մաշկ քաշելու, իմ հոգին եմ տալու ձեզ, եւ դուք կենդանանալու եք, եւ պիտի իմանաք, որ ես եմ Տերը։ Ու շունչ մտավ նրանց մեջ եւ կենդանացան, ելան կանգնեցին իրենց ոտքերի վրա, դա բազմախուռն մի ժողովուրդ էր։ Եվ Տերը խոսեց ինձ հետ ու ասաց. մարդու որդի, այդ ոսկորներն Իսրայելի ամբողջ տունն են, դրանք ասում են. չորացան մեր ոսկորները, մեր հույսը կտրվեց ու մենք մեռանք»։ Ընդհանրապես վերոգրյալ մարգարեության մեջ հիշատակվող Իսրայելը կամ Իսրայելի ժողովուրդը եկեղեցու հայրերի կողմից մեկնաբանվել է իբրև ընդհանրական հարության մասին մարգարեություն, որը պիտի հաջորդի Քրիստոսի ահեղ երկրորդ գալստյանը։ Մեռելների հարության մասին ուսմունքն առավել համակարգված տեսնում ենք Սուրբ Պողոս առաքյալի թղթերում։ Մասնավորապես առաքյալը խոսում է, թե ինչ է տեղի ունենալու երկրորդ գալստյան ժամանակ։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անգետ լինեք ննջեցյալների մասին, որպեսզի չտխրեք, ինչպես ուրիշները, որոնք հույս չունեն։ Եթե հավատում ենք, թե Հիսուս մեռավ եւ հարություն առավ, այդպես էլ Աստված Հիսուսի միջոցով ննջեցյալներին ետ կյանքի պիտի բերի նրա հետ։ Մենք այս բանն ասում ենք Տիրոջ խոսքով, եթե մենք ողջ մնանք մինչև Տիրոջ գալուստը, չպիտի կանխենք ննջեցյալներին, որովհետև Տերն ինքը ազդարարության նշանով, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո շեփորով պիտի իջնի երկնքից եւ Քրիստոսով մեռածներն առաջինը հարություն պիտի առնեն, ապա եւ մենք, որ կենդանի մնացած պիտի լինենք, նրանց հետ միասին պիտի հափշտակվենք, տարվենք ամպերի վրայից Տիրոջ առաջոթում եւ այդպես մշտապես Տիրոջ հետ պիտի լինենք։ Ընդհանրապես մեկ այլ հարց է, թե ինչ մարմնով ենք հարություն առնելու այդ ժամանակ։ Այս մասին նույնպես խոսում է Պողոս առաքյալը։ Քրիստոսի ուղղափառ վարդապետությունը, որը հիմնված է Պողոս առաքյալի թղթերի վրա, նշում է,
որ մենք հարություն ենք առնելու ոչ թե ապականացու մարմնով, այլ անապական, հոգևոր եւ անմահ։ Մարմինները նույնն է լինելու, բայց նրանց հատկությունները տարբեր։ Եվ հետաքրքրական է, որ Պողոս առաքյալը այս ամենը բացատրում է ցորենի պարզ օրինակով։ Ցորենը մինչև չմեռնի, արդյունք չպիտի տա։ Եկեղեցու հայրերի եւ մատենագիրների գործերում նաեւ քննարկվել է այն հարցը, թե արդյոք պահպանվելու է մարդկային սեռը, թե վերանալու է։ Չէ՞ որ դատաստանից հետո այլևս չեն լինելու ամուսնություններ կամ որդեծնություններ։ Ընդհանրապես հայրերի գրվածքներում այս հարցում զանազան կարծիքներ են արտահայտվում։ Օրինակ, մեր եկեղեցու վարդապետների Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ հարության ժամանակ էլ Տերը պահպանելու է մարդու սեռը, ինչպես որ եղել է երկրի վրա, բայց նրանք այլևս տարբերվելու են, որովհետև լինելու են հրեշտակների նման։ Սեռային պատկանելությունը եւ տարիքը այլևս չեն կարևորվելու, այլ մարդիկ տարբերվելու են իրենց բարի գործերով, փառքով եւ հատուկ անվամբ։ Հարության մարմնի հասակի դեպքում նույնպես եկեղեցու հայրերի տեսակետները զանազան են։ Մեր Գրիգոր Տաթևացին հետևելով ընդհանրական եկեղեցու հայրերից Եփրեմ Ասորուն նշում է, որ մենք հարություն ենք առնելու 30 տարեկանում։ Ընդհանրապես միջնադարյան աստվածաբանության եւ մտածողության մեջ 30-ը համարվում է կատարյալ տարիք, որովհետեւ հայրերը նշում են, որ 30 տարեկանում ստեղծվեց առաջին մարդը Ադամը եւ Քրիստոս ինքը 30 տարեկանում մկրտվեց եւ սկսեց իր առաքելությունը։ Հետաքրքրական է, որ այս կատարյալ տարիքում էին նաեւ միջնադարում ձեռնադրվում հոգեվորականները, որովհետեւ նրանք համարվում էին հոգեպես եւ ֆիզիկապես պատրաստ իրենց առաքելության մեջ։ Եթե ամփոփելու լինենք այս ամենը, ապա պիտի նշենք, որ ընդհանրական կարծիքն այն է, որ մենք հարություն պիտի առնենք իսկապես 30 տարեկանում, այսինքն երբ կլինենք հոգեպես եւ մավնապես կատարյալ վիճակում։